Բարի երեկո, դուք դիտում եք A1+ A+ հաղորդումը, սկզբից օրվա ամփոփումը 120 վայրկյանում։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հայտարարությունում հստակ ասվում էր, որ առաջինը խաղաղ կարգավորման այլ ընտրանք չկա, երկրորդ, որ պետք է պահպանել հրադադարի ռեժիմը։ Այդպես է մեկնաբանում Լավրովի հայտարարությունը Հայաստանի փոխարտգործնախարար Շաբարժ Քոչարյանը։ Ինչ վերաբերում է Արցախի բուն ճանաչմանը, նա ասաց. Եթե Ադրբեջանը փորձի խուսափել այս զինադադարի հաստատման ռեժիմից և նոր ագրեսիա ցավալի, ապա այդ հարցը միանշանակ կմտնի վերակայքում։ Առաջիկա 15 օրում Հայաստանը պետք է ճանաչի Արցախի անկախությունը, վստահ է ԱԱՑ պետի նախկին տեղակալ Գուրգեն Եղիազարյանը։ Նրա խոսքով, եթե չօգտագործենք այս պահը, հետո այլևս չենք կարողանա վճռական քայլերի դիմել։ Ադրբեջանն անցավ Ռուբիկոնը, հարձակվեց խաղաղ բնակության վրա, միջազգային նորմերը մի կողմ շփրտելով, պահն է, որտեղ եթե կորցեցինք, հետո դժվար է ընդունել անկախություն Արցախի։ Շատ շուտով Թուրքիայի վարչապետ Ահմեդ Դավութողլուն հրաժարական կտա, հայտարարել է թուրքագետ Հակոբ Չաքրյանը։ Նրա խոսքով դա որևէ կերպ չի փոխի Հայաստանի նկատմամբ Թուրքիայի քաղաքականությունը։ Առողջարանային բուժման ուղեգիր կտրամադրվի հայրենական մեծ պատերազմի 50 վետերանին։ Այդ նպատակով կառավարությունը 6 միլիոն դրամ կտրամադրի հայրենական մեծ պատերազմի վետերանների միությանը։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանը նշում է. Կառավարությունը մշտապես և հետևողական քաղաքականություն է վարում հայրենական մեծ պատերազմի վետերանների սոցիալական պաշտպանության բարելավման ուղղությամբ։ Վերջին տարիներին, մասնավորապես նախորդ տարի, կրկնապատկվեց վետերաններին տրամադրվող պատվովճարի չափը։ Էրեբունի բժշկական կենտրոնում ստենտավորման նոր տեխնոլոգիա է ներդրվել լեհ մասնագետների կողմից։ Տեխնոլոգիան հնարավորություն է տալու որոշ դեպքերում խուսափել սրտի բաց վիրահատություններից։ Կենտրոնի սրտաբանական բաժանմունքի վարիչ Համլետ Հայրապետյանը նշում է. Մեթոդը հնարավորություն է տալիս այդ քարացածանոթների միջոցով, նեղացումների միջով անցնել և իրականացնել արդեն հետագա ռուտին գործողությունը։ Հակը դեմ է Արցախի ճանաչմանը, հայտարարում է խմբակցության քարտուղար Արամ Մանուկյանը, թեև օրինագիծը ներկայացնողներից մեկը նույն խմբակցության անդամ Հրանտ Բագրատյանն էր։ Մենք դեմ էինք նաև այն ժամանակ, երբ ազատագրվում էին տարածքները և Ղարաբաղի անվտանգության գոտին էր ստեղծվում։ Երբ ուրիշներն են ճանաչվում, նորմալ է, երբ Հայաստանը ճանաչի, դա կվնասի։ Եթե ուզում եք դուրս գալ բանակցային գործընթացից և ձեռնոց նետել Միսկի խմբին, խնդիր չկա, գնացեք այդ քայլին, բայց ռեալությունը լավ բան է, ասել է Արամ Մանուկյանը։ Լեռնային Ղարաբաղի հարցով միջնորդների և կողմերի մասնակցությամբ հանդիպում է նախատեսվում։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը «Ռոսիա սեգոդնյայի» հետ հարցազրույցում։ Պլանավորում ենք հանդիպում, քանի որ հարցը հիմա ուշադրության մեծացում է պահանջում։ Շուտով կարծում եմ կպայմանավորվենք առաջիկա շփումների մասին, ասել է Ռուսաստանի արտգործնախարարը։ ԲԿ պատգամավոր Միքայել Մելքումյանի կարծիքով հայկական բանակը ապահոված է սպառազինությամբ, սակայն Հայաստանի տնտեսությունը պետք է համապատասխանեցնել բանակի պահանջներին։ Զենքեր կան, որ մենք պետք է բարձր ծախսերով արտադրենք, բայց ունենանք։ Բաներ էլ կան, որ դրսից պետք է ձեռք բերենք, ասել է նա։ Օրվա լրահոսը։ Արցախում որևէ մեկը դեմ չէ Հայաստանի կողմից Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության ճանաչմանը, սակայն կա մեկ վերապահում։ Պետք է լինի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի բոլոր քաղաքական ուժերի, բոլոր պատգամավորների միահամուռ համաձայնության։ Բացի այդ, պետք է հաշվի առնել, թե ինչ քաղաքական իրավիճակում է տեղի ունենում այդ գործընթացը։ Մենք պետք է փորձենք շատ զգոն լինել այն հնարավոր նաև հետևանքների հանդեպ, որը կարող է ունենալ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչման գործընթացը։ Պարոն Ղուլյանը չի կարծում, որ Արցախի անկախության ճանաչումը միջազգային հանրությունը կդիտի որպես ագրեսիա ու Միսկի խմբի ձևաչափը լքելու փորձ։ Այդպես է ներկայացնում և փորձում է ներկայացնել Ադրբեջանը, որովհետև այն օրինակ վնաս, ինչպիսին Ադրբեջանն է տվել իր այս ագրեսիան ձեռնարկելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դեմ, դրանից ավելի մեծ վնաս միջազգային հանրությանը կամ միջազգային միջնորդությանը չի կարող լինել։ Ըստ նրա, միջազգային կառույցների համար անակնկալ չի լինի Ադրբեջանի կողմից ուշ կիրառելուց հետո Արցախի կարգավիճակի ճանաչումը պաշտոնական Երևանի կողմից։ Ադրբեջանի կողմից ագրեսիան շարունակելու այն զարգացնելու դեպքում առավելևս Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ճանաչելու իմաստով, սա կարծում եմ բոլոր շահագրգիր կողմերը
ճիշտ ձևով լսել են Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից։ Այսօրվանից Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը Հայաստանի Արտադատության Ակադեմիայի ռեկտոր Ռուբեն Մելիքյանն է։ Նրա թեկնածությունը ընդունվեց ազգային ժողովի կողմից։ Նոր օմբուդսմենն իր հիմնական անելիքը համարում է ադրբեջանական վայրագությունները միջազգային ատյաններում իրավական գնահատականի արժանացնելը։ Պատրաստվել է հրապարակվել է միջանկյալ զեկույց, ինչպես նաև որոշակի իրավական գնահատականներ են տրվել, դրանք անգլերեն լեզվով տարածվել են եւ տարածվում են։ Զեկույցը, որը պարունակում է լուսանկարներ եւ դաժանության դեպքերի նկարագրություններ, արդեն ներկայացվել է միջազգային հանրությանը։ Հրազդան ցեմենտին արտոնություններ տրամադրելու մասին օրենքի նախագիծը նորից կներկայացվի խորհրդարան, որը ապրիլի 26-ին չէր հաստատել գործարանին պարտքերը ներելու մասին օրինագիծը։ Իրոք ակնհայտ դրական քայլ ենք մենք կատարում, որպեսզի նաև 500 աշխատատեղ պահպանենք, մարդիկ աշխատեն եւ մեր մայր պարտքը, որը որ բյուջե պետք է մուտքագրվի, ընդհանրապես պետք է մուտքագրվի, եթե չաշխատի, նա էլ չենք ստանալու։ Եթե օրինագիծ ազգային ժողովում հաստատվի, ապա ընկերությունը կազատվի հարկային եւ պարտադիր սոցիալական ապահովության գծով առաջացած տույժերից, որը կազմում է 504 923 000 դրամ, արդեն կառավարության նիստից հետո Արծվիկ Մինասյանը հիմնավորեց։ Բազմաթիվ խնդիրներ է լուծում այս նախաձեռնությունը, ոչ միայն մրցակցային միջավայրի ստեղծման ուղղությամբ, որ չունենանք միայն մեկ ցեմենտ արտադրող խոշոր գործարան, այն նաև հստակ տնտեսական ակտիվության վրա դրական ազդեցություն ունեցող նախաձեռնություն է, այն Հայաստանի տնտեսական արդյունաբերական գիգանտներից մեկի փրկելու նախաձեռնություն։ Ադրբեջանի ագրեսիան չի ազդել Հայաստանի տնտեսության վրա, պնդում է նախարարը, ասելով, թե մայիսին զբոսաշրջային այցելությունների տեմպերը վերականգնվել են։ Ադրբեջանական ագրեսիան, որի նպատակն է վերջը նաև հարվածացնել մեր տնտեսական իրողություններին, տնտեսական ակտիվությանը, լիովին ձախողվել է, և դրա ապացույցներից մեկը հենց նաև այս ցուցանիշներն է։ Կառավարության առաջարկով մայիսի 10-ին ազգային ժողովը կգումարի արտահերթ նիստ, թե ինչ հարցեր կքննարկվեն նիստում, դեռ չի հրապարակվում։ Չհայտարարված պատերազմի իրավիճակում քաղաքական ու հասարակական ուժերի համախմբումը անհրաժեշտ է, բայց միասնականությունը պետք է պատճառ չդառնա սխալների ու բացերի քողարկման կամ անտեսման։ Մենք համախումբ ուժերով պիտի պարզենք, թե ովքեր են այսօրվա վիճակի պատասխանատուները, համախումբ ուժերով պիտի պարզենք, թե ինչու ստեղծվեց այս իրավիճակը։ Պատերազմի և ընտրություններ ժողովրդավարացման հեռանկարները Հայաստանում խորագրով ֆորումին մասնակցող Գեղան Բաղդասարյանի զարմացնում են գումար հավաքելու ու Արցախ ուղարկելու կոչերը։ Մենք ուրիշ ոչ մի բանի կարիք չունենք փողից բացի, ասենք թե խելքի, գիտելիքի, փորձի, մասնագետների, կապերի։ Հակ խմբակցության պատգամավոր Արամ Մանուկյանը վստահ է, ապրիլյան պատերազմից հետո խաղի կանոնները պետք է փոխվեն։ Ճիշտ չեմ համարում, ասենք այն գեներալների ակտիվ գործընթացը, որոնք Հայաստանում տնտեսական մենաշնորների մեջ են, բիզնեսներ են գողանում և իշխանությունը հանդուրժում է, ես որ լինեի, այդ գեներալների ուսադիրը ցուցադրական կպոկեին։ Ակտիվ ռազմական գործողություններից հետո հասարակական քննարկումների թոփ թեմա կոռուպցիայի դեմ պայքարն է։ Առաջընթացն այստեղ հնարավոր է միայն ազատ ու արդար ընտրություններ անցկացնելու պարագայում։ Եթե իշխանությունը ընտրված չի, ապա հավանականությունը շատ մեծ է, որ մնացած ոլորտներում կոռուպցիա մեծ կլինի։ Շատ ցանկալի է, որ իշխանությունը նույնպես հասկանա, որ սա գուցե եզակի հնարավորություն է, ինչ որտեղ ռեստարտ տալ, ինչ որտեղ զրոյից սկսել։ Ցավոքսրտի միջև հիմա ես չեմ տեսնում նշաններ։ Ժողովրդավարության ազգային պլատֆորմի կազմակերպած ֆորումի բանախոսները հավատացած են։ Հայաստանի ժողովրդավարացման ճանապարհին առանցքային են լինելու 2017-ի խորհրդարանական ընտրությունները։ Կառավարության շենքի դիմաց հավաքված Եկմալյան 4-ից 16 շենքերի և Կոնդ թաղամասի նախկին բնակիչները պահանջում են հանդիպում Հովիկ Աբրահամյանի հետ։ Իրենց ձայնը լսելի դարձնելու համար բնակիչները ցանկացան փակել փողոցը, սակայն ոստիկաններն արգելեցին։ Եթե ղեկավարի նորը պիտի ժողովրդին լսեն։ Ու
8-ից 10 տարի առաջ հանրային գերակշռ ճանաչված այդ տարածքներից վտարված բնակիչները պահանջում են համարժեք փոխհատուցում իրենց բնակարանների դիմաց գումարի կամ բնակարանի տեսքով։ Իրանք օգտագործում են իմ տարածքը ու ոչ մի կոմպենսացիա, ոչ մի բան մինչև որոշ չեն տվել։ Բնակիչները շեշտում են, արդեն հոգնել են խապված լինելուց, նույնիսկ վարձով ապրելու համար գումար այլևս չունեն։ Իսկ իրենց խնդրին տեղյակ պատկան մարմինների հետ հանդիպումներն էլ անօգուտ են։ Հովիկ Հովսեփյան, Դավթյան Հայկ, Վահե Լոգիկոն օֆիսից, իրանք երեքին դրեցին հանձնաժողով, վարչապետը թե նախագահան դրեց, որ այդ հարցերը լուծի, ու լուծեցին, գիտեք ոնց, իրանք իրանց թալանն արեցին ու հիմա մենք ստենց։ Երբ ասում ես, ասում են փող չունեն, գումար չունեն, գնացեք սպասեք, բայց իրանց գումարի տեղը կարող ենք ասել, վարչապետը տուն ունի, 20 ընտանիք կարա տեղավորել տեղ, հյուրանոցային համալիրներ ունի, կարա մի քիչ որոշ մասին տեղավորել, ու լիքը տեն շենքեր ունեն դատարկ, կարա տեղավորել։ Ժամեր շարունակ կառավարության դիմաց սպասելը արդյունք չտվեց, բնակիչների հետ որևէ մեկը այդպես էլ չհանդիպեց։ Եզդիական համայնքի ներկայացուցիչներն ակնկալում են Սերժ Սարգսյանի միջնորդությունը ազատ արձակելու համար գործարար Ջնդի Ամարյանին։ Մենք կարծում ենք, որ հանրապետությունում այս պահին միայն հանրապետության նախագահը կարա այս հարցին լուծում տա։ Ինչքան եզդի ժողովուրդ որ կա, Ռուսաստանի, Գերմանիայի, Ամերիկայի եզդի ժողովուրդ թիկունք կայլատեք։ Ջնդի Ամարյանը ձերբակալվել է ապրիլի 2-ին շորթում հոդվածով և գտնվում է անազատության մեջ։ Ակցիայի մասնակիցները հայտարարում են, որ նա ընդհանրապես կապ չունի դեպքի հետ։ Պարզապես երկու այլ անձանց միջև է զրույցը տեղի ունեցել գործարարին պատկանող Արևելյան խոհանոց ռեստորանում, ինչը ճակատագրական է դարձել։ Մանրամասներ չեն ներկայացնում, համարելով նախաքննական գաղտնիք, ու նաև հույս ունեն, որ Ջնդի Ամարյանը գրավի դիմաց ազատ կարձակվի և կապացուցի իրան մեղությունը։ Էդ ոնց է, որ մարդ են սպանում, զալոգով հանում են, չէ՞, մենք զալոգով կհանենք։ Ակցիային մասնակցում էր նաև Արևելյան մարտարվեստի մարզիկ, Եվրոպայի երրագի և աշխարհի չեմպիոն Ռոման Քալաշյանը։ Նա իր հաջողություններում տեսնում է նաև Ջնդի Ամարյանի դերը։ Կառավարությունը բավարշե մեզ չի օգնի, բայց այն Ջնդի Ամարյանն է մեզ օգնի, ինձ հովանավոր է մի քանի անգամ, ու իր շնորհքով եմ ես ճանաչի ճանաչեն ինձ աղա աշխարհը։ Նախագահականի մոտ էր նաև ապրիլին մարտերի ժամանակ հակառակորդի կողմից գլխատված Քյարամ Սլոյանի հայրը։ Խնդրում եմ Ջնդին, բաց թողեք։ Գործով օրինականություն ապահովելու և նրան ազատ արձակելու պահանջով Սերժ Սարգսյանին նամակ հանձնելուց հետո ակցիայի մասնակիցները երթով շարժվեցին դեպի գլխավոր դատախազություն, նույնաբովանդակ նամակ այնտեղ հանձնելու։ Ապրիլի սկզբին վերսկսված պատերազմի երկրորդ օրը Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը հրավիրել էր անվտանգության խորհրդինիստ և հայտարարել էր, որ հանձնարարել է իրավաբաններին պատրաստել փաստաթղթերի փաթեթ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հետ փոխօգնության պայմանագրերի հետ կապված։ Դա վերջին քայլը պետք է լինի պաշտոնական ճանաչումից առաջ։ Առայժմ այդ փաթեթը գործի չի դրվել, սակայն Արցախը ճանաչելու խնդիրը նորից արդիական է դարձել։ Օրվա գլխավոր թեման։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը ճանաչելու պատգամավոր Ներզարուհի Փոստանջանի և Հրանտ Բագրատյանի օրենսդրական նախաձեռնության վերաբերյալ կառավարության արձագանքը միանշանակ չի ընկալվել։ Գործադիրը դրական եզրակացություն է տվել, սակայն ոչ թե օրինագծին, այլ իր եզրակացությանը, որում նշված է։ Կառավարությունը նախագծի ընդունումը պայմանավորում է Հայաստանի և Արցախի միջև քննարկումների արդյունքներով, հաշվի առնելով հետագա զարգացումները, այդ թվում նաև արտաքին գործոնները։ Սա նշանակում է, որ այս փուլում Արցախի անկախության ճանաչման մասին օրինագծին կառավարությունը հավանություն չի տվել։ Նախագծի հեղինակը սակայն դրական միտում է տեսնում։ Կարծում եմ, որ դա առաջի քայլն է այսպիսի դիրքորոշումը կառավարության, բայց դա դեռ արժեք չէ, որովհետև մենք սպասում ենք, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը իր գործառույթների շրջանակում արագորեն կանդրադառնա այս հարցին։ Տիկին Փոստանջանը ասում է, տարբեր զանգեր է ստանում արտերկրից, եթե Հայաստանը ճանաչի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը, ապա կհետևեն նաև այլ պետությունների համապատասխան արձագանքները։ Մեզ սպասելը ունի բավականին լուրջ և վտանգավոր հետևանքներ։ Եթե երկաթմի փոքր շատ եք ճկում, անպայման կոտրվում է։ Ամեն ինչ ունի իր չափ։ Պարոն Սահակյանը նպատակահարմար չի համարում ճանաչումը, հաշվի առնելով հատկապես ադրբեջանական տեսակետները, թե այդ նախագծով հարցականի տակ է դրվում Մինսկի խմբի բանակցային ձևաչափը։ Կարծես թե այս քայլով մենք փորձում ենք որոշակի առնու նաև նվեր մատուցել թշնամի երկրին։
în jurma, vor vedea espachronii la vijacom, iescarțumem. Mănc pe tine bolor caileră, glineng, caileri mes glineng, aveli șarjaia zev hașvenecat. Ադրբեջանը հրաժարվում է զինադադարից, ինքը այդ մասին պաշտոնապես հայտարարել է և դիմում է ուղարկել ՄԱԿ։ Հետևաբար ինչ բանակցությունների մասին է խոսքը։ Ինչու էին այդ դեպքում իշխանությունները ապրիլի սկզբին սկսված պատերազմի ժամանակ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը ճանաչելու կոչերով հանդես գալիս։ Քարոյա պատերազմից հետո մեր կոչերը լրիվ այլ էր, գործողությունները հրապարակային խոսքը և միտված էր մեկ այլ բանի, մենք նշել ենք, որ փոխօգնության պայմանագիր պետք է կնքենք Արցախի հետ, սրանից հետո հաջորդ քայլը Արցախի անկախության ճանաչման շուրջ մտածենք թե ինչ։ Այս պահին դա ըստեղության բան չի տա մեզ, որովհետև ոչ անվտանգության մակարդակը կբարձրացվի դրանով, ոչ էլ միջազգային ճանաչման գործընթացը, չգիտեմ, նոր ինչ-որ բան կստանա, ազդակ կստանա։ Էդմոն Մարուկյանի համոզմամբ, ճանաչելով Արցախի անկախությունը, կփակենք բանակցային ամբողջ գործընթացը, որի ընթացքում Ադրբեջանին այլ տարբերակ չի մնա, քան լայնամասշտաբ պատերազմի մեջ մտնելը։ Հայաստանում կան կուսակցություններ, որոնք երկու տասնյակից ավելի պայքարում են Արցախի որպես անկախ պետություն ճանաչելու համար։ Նրանց կարևորագույն փաստակներից մեկն այն է, որ այդպիսով իրավական բազա կդրվի Հայաստանի և Ղարաբաղի համագործակցության համար։ Այդպիսով, ըստ այդ գաղափարի հեղինակների, վերջ կդրվի միջազգային ասպարեզում Հայաստանի կողմից Արցախը ներկայացնելու երկվությանը։ Իշխանության, ընդ որում ոչ միայն այս իշխանության, այլև Հայաստանի բոլոր իշխանությունների հակափաստարկը հետևյալն է. Եթե մենք ընդունում ենք Արցախի որոշակի կարգավիճակ, ապա այլևս իմաստ չունեն կարգավիճակ տարածքների փոխարեն բանակցությունները, և այսպիսով Հայաստանը դուրս է գալու Մինսկի խմբի գործընթացից։ Ապրիլի սկզբի պատերազմը որոշակի շտկումներ մտցրեց կողմերի փաստարկների մեջ։ Նախ իշխանությունը կարծես թե հակված չէ վերսկսել բանակցային գործընթացը, մինչև չլինի կայուն զինադադար։ Արցախի ճանաչում պահանջող ընդդիմությունն էլ կարծում է, որ հիմա այդ քայլին դիմելու իսկական ժամանակն է և այլևս չի հանդիպում կառավարության միանշանակ մերժման։ Ամենքլուսի զրուցակիցն է ազգային ժողովի պատգամավոր Խաչատուր Քոքոբելյանը։ Պարոն Քոքոբելյան, ինչպես եք վերաբերում ձեր գործընկերներ Փոստանջանի և Բագրատյանի նախաձեռնությանը։ Շատ դրական եմ համարում և անկախ ամեն ինչից միշտ գտել եմ, որ պետք չէ խուսանավել և ասել, որ Հայաստանը կողմ չէ Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչմանը։ Վերջապես մեր արտաքին դիվանագիտության և արտաքին քաղաքականության ամբողջ անկյունաքարերից մեկն էլ Լեռնային Ղարաբաղի անկախության միջազգային ճանաչման գործընթացին ազնելն է։ Ուղղակի այս գործընթացը պետք է այնպես կազմակերպել և այնպես իրացնել, այդ թվում նաև իմ հարգաժան գործընկերների նախաձեռնությունը, որը ուղղակիորեն ոչ թե խանգարի այդ պրոցեսին, այլ բնականաբար նպաստի։ Եվ ուզում եմ փաստեմ, որ այս քառորյա ապրիլյան ծանր պատերազմից հետո մենք նոր իրողություն ունենք գտնվում, թե ներքին մարտահրավերների, թե արտաքին, և այլևս միջազգային հանրությունը այդ խնդրին այնպես սուր չի վերաբերվում, ինչպես մինչև ապրիլյան պատերազմը։ Այսինքն մենք դա որպես գործիք և որպես ճնշում, ինչու ոչ, պետք է օգտագործենք մեր դիվանագիտական զինանոցում և հասնենք նրան, այն ինչի համար մենք պայքարում ենք, այսինքն Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչմանը և փաստացիորեն անվտանգության ամրագրմանը։ Արցախի ճանաչումը արդյոք մեզ դուրս չի դնի Մինսկի գործընթացից։ Բնականաբար այս փուլում Մինսկի խմբից հակառակ արդեն արձագանքները լսում ենք, բայց դա պետք է շատ չեմ ասում վերապահումով, այլ ընկալենք մի քիչ այլ հարթությունում, որտեղ այլ բան չէին կարող ասել, բայց միևնույն ժամանակ ես չեմ ասում, որ հենց վաղը պետք է դնենք ու միանգամից ճանաչենք, ես ուղղակի ասում եմ, որ դա ճիշտ նախաձեռնություն է, և ասում եմ, որ չի կարելի դա մերժել, նույն ազգային ժողովում դա անթույլատրելի է մերժելը, արնվազը գոնե, պետք է դա մնա պրոցեսի մեջ, և դա որպես գործիք, մյուս գործիքն ակազմի հետ միասին, պետք է օգտագործի Հայաստանի Հանրապետությունը, այդ թվում նաև Մինսկի եռանախագահողների կողմից բանակցային գործընթացում Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչման ուղղակի դրույթը առաջնային դիրքերում պահելու համար։
Ճիշտ է արդյոք ասում մեր իշխանությունը, որ երբ լայնածավալ պատերազմը սկսվի, այդ դեպքում մենք կճանաչենք Արցախի անկախությունը։ Ես չեմ կիսում այն կարծիքը, որ դա պետք է ընդունել միայն լայնածավալ պատերազմի դեպքում, ես գտնում եմ, որ նախ առաջինը պետք է ամեն ինչ անել, որ լայնածավալ պատերազմը չսկսի, եւ այդ ձևակերպումը համարում եմ մի քիչ ծայրահեղական ձևակերպում, այսինքն այլևս այլ ելք չունենալով ստիպված գնալ դրան։ Ես մենք որպես պետություն պարտավոր ենք բացառել ամենածայրահեղ սցենարները։ Շնորհակալություն։ Ես էլ շնորհակալ եմ։ Իմ զրուցակիցներ ազգային ժողովի պատգամավոր Խաչատուրք Կոբելյանը։ Բոլորը, այդ թվում նաև կինեմատոգրաֆիստների միության նախագահ Ռուբեն Գևորգյանցը կողմ են, որ իշխանավորները ապօրինի փողերով դղյակներ չկառուցեն, սակայն այդ բարի ցանկության համար կա փոքրիկ խոչընդոտ. Այդ դղյակները իշխանավորների անունով չեն։ Դիտեք նաև մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք կհանդիպենք վաղը։ Նախագահն ասեց, ես էլ եմ զզվում այդ դղյակներից, ու ասեց, ես դղյակ ունեմ, ճիշտ այնքը դղյակ չունի, բայց ասում է, երբ որ սկսում ես փորել, պարզում է, որ դղյակը, եթե օրենքով ես մոտենում, պարզում է, որ այդ դղյակը Իրանը չի, օրեխպուր աղջկանն է, որը խանութ ունի։ Иван Васильевич, посмотрите, как мою квартиру обработали. Это же все же, что нажито непосильным трудом, все погибло. Магнитофон импортный, пиджак замшевый, портсигар золотой отечественный, ничего же нет.